Վարչապետի խոսնակի գրառմանը անդրադառնալով նորից հարցնեմ. Ամեղության կանխավարկածի խախտում կար, թե ոչ, որովհետև դուք ընդհանուր ասացիք խոչընդոտներ կան, քրեական գործեր կան, բազմաթիվ հարուցած, որոնք նաև որոշակի խոչընդոտներ եք հանդիպում. Այդուհանդերձ նշված էր գրառման մեջ հստակ անուններ և հստակ մեղադրանքներ էր, այսպես հասցեագրված կոնկրետ անձանց. Կա այստեղ ամեղության կանխավարկածի խախտում, քանի դեռ իրավապահ մարմինները չեն ուսումնասիրել, հստակ փաստեր չեն ձեռքբերել, մեղադրանք չեն առաջադրել։ Ամեղության կանխավարկածի խախտման փաստի առկայություն որոշող չորոշող ըստ էության դատարանն է ոչ քրեական վարույթի շրջանակներում։ Մենք քրեական վարույթում ունենք ոսկե կանոնը, որ ասում է անձանմեղ է, քանի դեռ նրա մեղավորությունը հաստատված չէ օրինական ուժի մեջ մտած դատավճարում։ Բայց ինքներս էլ ականապես ենք բազում անձանց կողմից նախնական, չգիտեմ, իրանց դիտարկումների, իրանց տեղեկությունների հրապարակումներ։ Այստեղ այլ կարևոր հարց է, թե մենք ինչ մշակույթ ենք ձևավորելու, թե ում հայտարարությունը ինչպիսի ընկալում պետք է հանրության համար ունենա։ Եթե դրա մասին պաշտոնական աղբյուրները ասում են, արդեն ասեցի, դատավճռով օրինական ուժի մեջ մտած, ուրեմն հանրության համար նա այդպիսին է։ Եթե դրանք այդ պաշտոնական հենց իրենց հիմքում չունեն, ուրեմն դրանք անձանց կարծիքներն են, որոնք երբեմն մեկնաբանվում են նաև ազատ խոսքի տրամաբանության մեջ։ Բայց պարոն Դավթյան, ներեցեք, դուք իրավապահ մարմիններ, այդ թվում նաև դատախազությունը, հաճախ երբ որ մեղադրանքներով լի հայտարարություններ են տարածում այս կամ այն քրեական գործի շրջանակներում, հենց այդպես էլ ընկալվում է հանրության կողմից, որ եթե դատախազություն տարածել է մեղադրանք առաջադրելով X անձին, արդեն իսկ նա որպես հանցագործ է ընկալվում։ Շատ լավ, տեսեք, մենք եթե էլ առնչվում ենք երկու ինչ կարևոր իրավական խնդիրների առաջ, մի կողմից հանրության տեղեկություն ստանալու բարձր արժեք ունեցող իրավունք է, ճիշտ է, մյուս կողմից կոնկրետ մասնավոր անմեղության կանխավարկածի կամ մասնավոր կյանքի վերաբերող իրավունք է, եւ այստեղ ոսկե միջին պետք է ապահովի։ Մենք պարտավորություն ունենք հանրությանը տեղեկություններ տալու։ Եթե դուք նկատել եք, մենք գալիս ենք տեղեկություններ, երբ որ դրանք դատավարական որոշակի փաստաթղթերում ամրագրված են, հարուցվել է քրեական գործ, քրեական հետապնդում է իրականացվել, անձը որպես մեղադրել է գրավել, բայց բոլոր ձևակերպումները տրվում են, որ սրանք միջդատական վարույթի համապատասխան չակերտավոր ասած տեսակետն են, եւ պարտադիր ծանուցումն է դրվում, որպիսի կարտացող յուրաքանչյուր ողջամիտ մարդու համար պարզ լինի, որ մենք դեռևս օրինական ուժի մեջ մտած դատավճռի մասին չենք խոսում, այլ մենք խոսում ենք նախնական քննության տվյալների հիման վրա իրականացված որոշակի դատավարական գործունեության մասին։